Բաքվում Թուրքիա-Ադրբեջան ռազմավարական համագործակցության խորհրդի բարձր մակարդակով 8-րդ նիստն է։ Էրդողանի գլխավորած պատվիրակության կազմում Թուրքիայի գործադիր իշխանության գրեթե ամբողջ վերնախավն է։ Սելամ ասկեր։ Պաշտպանության, արտաքին գործերի, ֆինանսների ու մյուս ոլորտների պատասխանատուները առևտրաշրջանառությունն ու ռազմական կապերն են ամրապնդելու կոնկրետ փաստաթղթերով։ Փակ հանդիպումից հետո Էրդողան Ալիև մամուլի ասուլիսը գրեթե ամբողջությամբ նվիրված էր Ղարաբաղյան հակամարտությանը։ Տարածաշրջանային բոլոր կոնֆլիկտների մեջ մաս ունեցող Էրդողանը Ղարաբաղյան խնդիրն էլ է Թուրքիային համարում։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ոչ միայն Ադրբեջանի, այլև Թուրքիայի խնդիրն է։ Անկարայի համար Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը մեծ երազանք է, և մենք շարունակելու ենք աջակցել Ադրբեջանին այդ հարցում։ Ղարաբաղի հարցում ամեն կերպ իրենց օգնելու համար շնորհակալություն հայտնելով իր սիրելի եղբորը, Ալիևն ընդգծում է, որ աշխարհում չկա ավելի ամուր բարեկամություն, քան իրենցն է։ Մեծ եղբորը Ալիևը պատմել է, որ հայերի հետ պայմանավորվել չի լինում։ Ermənistan rəhbərliyinin Բանակցային գործընթացի հիմնական խոչընդոտը հայկական կողմի ապակառուցողականությունն է եւ Հայաստանի ղեկավարության իրարամերժ հայտարարությունները։ ԵԱՀԿ անդամ Թուրքիան Մինսկի խմբի աշխատանքից բոլորովին գոհ չէ։ Մինսկ ուշտուսունն Ես ուզում եմ բաց ասել, որ Մինսկի խումբը ցավոք անկեղծ չէ այս հարցում, քանի որ գրեթե 25 տարի կորել է։ Ինչու որևէ արդյունք չկա։ Բնականաբար մենք պետք է խոսենք այս մասին։ Աշխատանքային այցն ավարտված է, փաստաթղթերը ստորագրված։ Մեր երկու փակ սահմանների հարևանները պայմանավորվեցին առաջիկա 2 տարում ռազմական ու մյուս ոլորտներում առևտրաշրջանառությունը հասցնել 15 միլիարդ դոլարի։ Լիլիթ Մուրադյան, Հայլուշ։